Էջմիածինը, հայոց հոգևոր մայրաքաղաքը, նշել է 2710-ամյակը։ Չնայած պատմական նշանակությանը, քաղաքը բախվում է անբավարար ֆինանսավորման և լքված հուշարձանների խնդիրների հետ։ Պետական մարմինները միայն մասամբ են աջակցում վերականգնմանը և տոնակատարությունների կազմակերպմանը, ինչն է դարձնում Հոբելյանը ձևական։ Քաղաքի մշակութային ժառանգությունը շարունակում է մնալ խոցելի, իսկ նրա պահպանությունն ու զարգացումը կախված են պատահական նախաձեռնություններից, ոչ թե իշխանությունների իրական քայլերից։